Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Միացյալ Նահանգները ցանկանում է Իրանի ղեկավարության ամբողջական հեռացումը հայտարարել է Թրամփը եւ ասել, որ իրենք ունեն մի քանի տեխնացու լավ առաջնորդի դերի համար։ Մենք ուզում ենք գալ եւ ամեն ինչ մաքրել, մենք ուզում ենք, որ նրանք լավ առաջնորդ ունենան։ Մենք ունենք մի քանի հոգի, ովքեր կարծում եմ լավ կկատարեն այդ աշխատանքը, ասել է Թրամփը եւ հրաժարվել կոնկրետ նշել տեխնացուներից որևէ մեկի անունը։ Ադրբեջանի նախագահը տվել է բոլոր անհրաժեշտ հրահանգները Նախիջևանի ինքնավար հանրապետության վրա Իրանի տարածքից իրականացված անօդաչու թռչող սարքերի հարձակումների վերաբերյալ եւ ձեռնարկվել են դիվանագիտական քայլեր։ Այս մասին հայտարարել է Ադրբեջանի արտգործնախարար Բայրամովը։ Նա նշել է, որ նոտա է փոխանցվել եւ անցկացվել են հեռախոսազրույցներ։ Անվտանգության միջոցառումները նույնպես ամենաբարձր մակարդակի վրա են։ Զինված ուժերի պատրաստվածության մակարդակը հետագայում բարձրանում է։ Տրվել են նաև բոլոր համապատասխան հրահանգները։ Ամերիկան չի ներքաշվի երկարատև հակամարտության մեջ հայտարարել է ԱՄՆ փոխնախագահ Վենսը Fox News-ի հարցազրույցում։ Նրա խոսքով նախագահ Թրամփի հիմնական նպատակը Իրանի կողմից միջուկային զենքի ձեռքբերումը բացառելն է երկարաժամկետ երաշխիքներով։ Վենսը նշել է, որ խոսքը բազմամյա պատերազմի մասին չէ եւ Միացյալ Նահանգները չի պատրաստվում կրկնել Իրաքի ու Աֆղանստանի սխալները։ Նա նաև կասկածի տակ է դրել Իրանի հայտարարությունները, ընդգծելով, որ միջուկային օբյեկտները կարող են ծառայել ոչ միայն խաղաղ նպատակների, այլև զենքի մշակմանը։ Նախագահ Թրամփը ցանկանում է ոչ միայն երկիրը իրանական միջուկային սպառնալիքից զերծ պահել, այլև երաշխավորել, որ Իրանը երբևէ հնարավորություն չունենա ձեռք բերելու միջուկային զենք։ Դա ենթադրում է իրանական ռեժիմի մտածողության արմատական փոփոխություն։ Դոնալդ Թրամփը ոչ մի պարագայում թույլ չի տա, որ երկիրը ներքաշվի բազմամյա հակամարտության մեջ։ Մենք չենք պատրաստվում կրկնել Իրաքում եւ Աֆղանստանում թույլ տրված սխալները։ Վրաստանի աջակցությամբ զարգանում են տարածաշրջանի տնտեսական կապերը։ Այս մասին Թբիլիսիում Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեի հետ համատեղ մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարել է Փաշինյանը։ Վարչապետը շնորհակալություն է հայտնել վրաց պաշտոնակցին հայ-ադրբեջանական խաղաղության գործընթացին ցուցաբերած աջակցության համար։ Հայաստանը կարևորում է հարևան Վրաստանի տարածքային ամբողջականությունը եւ ինքնիշխանությունը որպես տարածաշրջանային խաղաղության հիմք։ Այսօր էլ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև տնտեսական կապեր են հաստատվում Վրաստանի աջակցությամբ եւ օգնությամբ, եւ սա շատ բարձր գնահատանքի է արժանի եւ արժանանում մեր կողմից։ Իհարկե Հայաստանի եւ Վրաստանի միջև տնտեսական համագործակցությունը խորանում է, զարգանում է եւ կառուցվում է արդեն հաստատված երկարատև ավանդույթների վրա։ Մարտի 1-ից վերահսկվող մարմիններին միացել են նաև հարկային ծառայությունը։ Հարկային տեղեկանքները կտրամադրվեն միայն էլեկտրոնային ձևով, իսկ հարկերի չվճարումը կարող է հիմք դառնալ վերահսկվող անձանց ռեեստրում հայտնվելու համար։ Տաթևիկ Բեժանյանի խոսքով աշխատանքային միգրանտների համար կարևոր է պայմանագրում նշված աշխատավարձի իրական չափը, քանի որ հայտարարագրված եւ փաստացի ստացված գումարների անհամապատասխանությունը կարող է խնդիրներ առաջացնել եւ հանգեցնել ռեեստրում ներառման կամ արտաքսման։ Նա նաև նշել է, որ մարտի 1-ից Ռուսաստանի Դաշնության անվտանգության մարմինները կարող են սահմանափակել միգրանտների հեռախոսակապը, եթե հաղորդագրությունները կամ զանգերը գնահատվեն որպես անվտանգային ռիսկ։ Տարածաշրջանում իրավիճակը հետզհետե լարվում է Իրանի դեմ իսրայելա-ամերիկյան հարձակումներն ու դրանց ի պատասխան Իսլամական Հանրապետության հարվածները ընդլայնում են աշխարհագրությունը, ավելի մոտենալով Հայաստանին։ Սա ինչ ռիսկեր է ստեղծում մեր շուրջ, իշխանական падգամավորները պնդում են, տեղի ունեցողը առայժմ խնդիրներ չի ստեղծել ինչպես Հայաստան, Միացյալ Նահանգներ, այնպես էլ Երևան, Բաքու պայմանավորվածությունների համար։ Մեր սահմանին տեղի ունեցող բոլոր իրավիճակների վերաբերող ուրեմն վերաբերելի ռիսկերը հասցեագրվում են համապատասխան մարմիններում։ Սրա մասին կարծում եմ լրացուցիչ տեղեկատվություն արդեն կհաղորդեն հաջորդ անվտանգության խորհրդի նիստերից հետո կամ համապատասխան մարմինները, եթե դրա անհրաժեշտությունը լինի։ Միևնույն ժամանակ ընդդիմությունից պատիվ ունեմ խմբակցության ղեկավարը հրաժարվում է գնահատել իշխանության արձագանքը տարածաշրջանային լարվածությունների հետ կապված։ Անվտանգության խորհրդի նիստ հավաքելը կարողացել են զանգել, բոլորով հավաքվել։ Դրա ես ինչ եմ մեկնաբանել։ Ասում ես տարածաշրջանում լարում է, խնդիրներ կան, մի քանի երկրների նկատմամբ իրականացվել են այս կամ այն ծավալի գործողություններ, ասում եմ ես մի տարուց ավել առաջ դրա հետ կապված հանձնաժողով էի սարքել։
ԿՊԱ-ականները առաջարկում են ռիսկերի փոխարեն նախ կենտրոնանալ խաղաղության վրա, որ իրենց ձևակերպմամբ այս պահին արդեն հաստատված է Հայաստանի սահմաններին։ Հայկ Մամիջանյանը սակայն խաղաղության կղզյակ դարձած Հայաստանը չի տեսնում, մեկ-մեկ հիշեցնում է, թե ինչ է ասել Ալիևը վերջին օրերին։ Երեք Ադրբեջանի նախագահը ասել է, որ երկաթե բռունցքով եւ այլն Հայաստանին։ Դրանից մի քանի օր առաջ գրավյալ հայկական տարածքներում ինքը մեզ անվանում էր թշնամի, հոխորտում էր եւ այլն։ Դրան գումարում ենք, որ մենք ունենք առնվազն 19 գերի Բաքվում, դրան գումարում ենք, որ մենք ունենք անհետ կորած անձինք, ու հիմա դուք ինձ պատասխանեք, դա խաղաղություն է թե չէ։ Հայաստանն ունի խաղաղության իր օրակարգը, իշխանությունն իր ձգտումները չի համադրում Ադրբեջանի մտադրությունների հետ։ Նրանց հայելային արտացոլանքը չենք քաղաքացիական պայմանագրից Արման Եղոյանն է ասում։ Խաղաղությունը հաստատվում է խնդիրներ ունեցող կողմերի միջև։ Հաճախ իրար թշնամաբար վերաբերված, պատերազմած, կռված պետությունների, անձանց, անհատների ընկերները իրար միջև խաղաղություն չեն հաստատում, որտեղ ընկերները այսպես թե այնպես խաղաղ ապրում են իրար հետ։ Ինչ վերաբերում է առաջկա համապետական ընտրություններին, ապա քաղաքական թիմերից յուրաքանչյուրն իր գործով է զբաղված։ Իշխանությունը падգամավորական ցուցակն է կազմում, ընդդիմությունը կենտրոնանում իշխանափոխության օրակարգի վրա։ Խորհրդարանական ուժերից յուրաքանչյուրն իր հարցման արդյունքներն ունի ձեռքի տակ։ Երկու կողմում էլ համոզված են, հունիսի 7-ին հաջողելու են։ Գարնանային զբոսաշրջությունը երբեմն դիտվում է ամառային բարձր սեզոնին նախապատրաստող փուլ մարտից սկսած նկատվում է ինչպես ներքին, այնպես էլ արտաքին զբոսաշրջության աշխուժացում։ Սակայն տարածաշրջանում տիրող իրավիճակը մասնագետների խոսքով կազդի տուրիստների հոսքին։ Եթե նույնիսկ քրիչքն է լինում, ապա շրջանցելով շատ երկրներ։ Նրանց կարծիքով այս սեզոնին կարելի է ներքին տուրիզմը ավելի զարգացնել, քանի որ թե մարզեր գնացող ճանապարհներն են լավ, թե ցածր սեզոնին գները բնականաբար շատ ավելի մատչելի են լինում, քան սեզոնային ժամանակ։ Մասսայական միջոցառումների դեպքում սակայն կարծում են, որ կարիք կառաջանա հյուրանոցային տնտեսությունը զարգացնելու։ Գարնասեզոնին իրանցիներն են շատ գալիս Հայաստան կապված Նովրուզի հետ, բայց այս տարի պատերազմի հետ պայմանավորված նման վիճակագրություն չի լինի։ Տարբեր երկրներ իրենց քաղաքացիներին կոչ են անում պատերազմական գոտիներ չգնալ, շատ ավիաընկերություններ իրենց թռիչքներն են չեղարկում։ Կարծում եմ, որ Վրաստանից էլ մեծ պոտենցիալ կա, որ կարողանան տուրիստներ ներգրավել մարզերում մեծ քանակի այսպես միջոցառումների համար բավարար չափով հյուրանոցներ, հյուրատներ չկան, որ շատ հյուրեր ընդունեն։ Հյուրանոցային տնտեսությունը առայժմ համենայն դեպս քիչ քանակությունից առիթ չի եղել նեղվելու։ Հայաստանի կառավարությունը յուրաքանչյուր տարի գնաճի չափով թոշակները բարձրացնելու որոշում կընդունի։ Իջևանում բնակիչների հետ հանդիպման ժամանակ այս մասին հայտարարել է Հայաստանի վարչապետը։ Ես որոշում եմ կայացրել 2027 եւ 28 թվականներից դա կորոշենք, քանի որ մենք թոշակների առումով հասել ենք սպառողական զամբյուղին։ Հիմա որպեսզի հետ չգնանք, մենք ամեն տարի առնվազն գնաճի չափով կավելացնենք թոշակը, հավելել է Նիկոլ Փաշինյանը։ 7 ժամյա ջրանջատումը կարող է դառնալ մինչև 3-ից 4 ժամ։ Ջրավազանները լցնելու նպատակով ամառվա ամիսներին կարիք կլինի գիշերային ջրանջատումների։ Այս մասին ազգային ժողովի նիստի ժամանակ հայտարարել է ջրային կոմիտեի նախագահ Արամաստ Ղալամքարյանը։ Անդրադառնալով ջրի կորստին, Ղալամքարյանը նշել է, որ Հայաստանում ոռոգման համակարգում ջրի կորուստը 46-ից 50%-ի շրջանում է։ Ջրանջատումներ լինելու են, որովհետև ամառվա պիկ ամիսներին մենք կարիք ունենք գիշերային ջրանջատումների, որպեսզի ջրավազանները լցվեն եւ ցերեկային ժամերին այդ ջրավազանի ջուրը օգտագործվի։ Բայց 7 ժամի փոխարեն կունենանք 3-4 ժամ։ Ինչ վերաբերում է կորուստներին, ոռոգման համակարգում դրանք գնահատվում են մոտավորապես 46-ից 50%-ի շրջանում։ Ինչ վերաբերում է Վեոլիայի ստանձնած պարտավորություններին ջրամատակարարման ենթակառուցվածքների առումով, նրանք ստանձնել են 80% հայտարարված կորուստներով, իջեցրել են մինչև 60-55%, տարբեր հատվածներում բնականաբար տարբեր են։ Պարտադիր բժշկական ապահովագրության ներդրումից հետո բուժաշխատողների մի մասը դժգոհում է, ասում են ծանրաբեռնվածությունն աճել է, բայց աշխատավարձերը նվազել են։ 30 տարվա աշխատանքային ստաժ ունեցող բժշկական գիտությունների թեկնածու Էլիզաբեթ Գրիգորյանն ասում է, դա չպետք է արվեր բժշկի աշխատավարձի հաշվին։ Փաստորեն պետությունը, նախարարությունը շատ քիչ է փոխհատուցում նեղ մասնագետի խորհրդատվության համար գումար։ Եվ մենք դրանից ստանալու ենք փաստորեն
շատ չնչին գումար։ Պոլիկլինիկաներում վերջին ամիսներին աշխատանքը զգալիորեն ակտիվացել է համընդհանուր ապահովագրության մեկնարկը մեծացրել է դիմելիությունը, իսկ բժիշկների խոսքով նաև իրենց պատասխանատվությունն ու ծանրաբեռնվածությունն է մեծացել։ Առողջապահության նախարարությունը արձանագրել է փոխհատուցումների ուշացման վերաբերյալ բարձրացրած հարցերին, հայտարարելով, որ պետպատվերի շրջանակում տրամադրված բուժծառայությունների դիմաց վճարումներն արդեն իրականացվել են։ Ինչ վերաբերում է ապահովագրական փոխհատուցումներին, գերատեսչությունում պարզաբանում են, նոր համակարգի ներդրման առաջին ամիսն է եւ բուժկենտրոններին լրացուցիչ ժամանակ էր տրվել հաշվետվությունների ճշգրտման համար։ Արդյունքում մի քանի օր ուշացում է եղել, որը ըստ նախարարության խնդրահարույց չէ։ Փոխհատուցման մեխանիզմն առաջիկայում կներկայացնենք, որ առավել պարզ լինի, փետրվարը կամփոփենք եւ կտեսնենք, թե եւ վիրաբուժական, ընտանեկան բժիշկների, թերապևտների մասով աշխատավարձի փոխհատուցման ինչ պատկեր է, դրական ինչ փոփոխություններ են եղել, որոշ ուղղություններով փոքրիկ հարցերի իհարկե հանդիպում ենք, բայց դրանք հետեւողականորեն դիտարկում ենք եւ լուծում ենք։ Մինչդեռ բուժաշխատողները պնդում են, խնդիրը միայն համակարգային փոփոխությունները չեն, այլ ֆինանսական հատվածը։ Սրտաբանի խոսքով նոր համակարգում նեղ մասնագետների խորհրդատվության փոխհատուցումը զգալիորեն նվազել է։ 7500 դրամի մեջ ներառում են հիվանդի զննումը, խորհրդատվությունը, բուժման նշանակումը եւ տվյալների ամբողջական մուտքագրումը առմետ համակարգ։ Բժիշկների կարծիքով սա ոչ պատշաճ վարձատրություն է մասնագիտական աշխատանքի դիմաց։ Եթե մենք միջինում ամեն խորհրդատվության համար ստանում ենք 15000, դրանից ֆիքսված մոտ 30% էր գալիս մեզ, հիմա պետությունը փոխհատուցում է 6000 դրամ, որից մենք ստանալու ենք 700-ից 1500 դրամ։ Իմ կարծիքով այս հաշվարկ կլինի, որոշում կլինի, կարգ կլինի, պետք է վերանայվի եւ անկախ նրանից, թե օրինակ մեր գործընկերների աշխատավարձը կվերականգնվի գոնե բազմագույնը նախկին աշխատավարձի չափով թե ոչ, մենք պետք է մինչև վերջ գնանք, որպեսզի բուժաշխատողը կարողանա բավականաբար պայմաններում աշխատել, գործունեություն ծավալել։ Բժիշկները նաև հիշեցնում են յուրաքանչյուր 5 տարին մեկ պետք է վերահաստատեն իրենց մասնագիտական հավաստարագրերը, հավաքելով 220 կրեդիտ։ Յուրաքանչյուր կրեդիտի համար վճարում են 1000 դրամ, ինչը եւս լրացուցիչ ֆինանսական բեռ է։ Այսպիսով, մինչև նախարարությունը խոսում է տեխնիկական ուշացումների եւ համակարգի կայացման մասին, պարտադիր բժշկական ապահովագրության բարեփոխումը դեռ նոր է մեկնարկել, եւ դրա արդյունավետությունը թերևս կախված կլինի նաեւ այն բանից, թե որքան արագ ու հավասարակշռված կլուծվեն բարձրաձայնվող խնդիրները։ Խոշոր հրդեհ է տեղի ունեցել Մայրաքաղաքում, Կատովսկու փողոցի թիվ 21 տանն է կրակը նկատվել, սկզբում տանտերերը հարևաններն են պայքարել հրդեհի դեմ, հետո օպերատիվորեն ժամանած Երևանի հրշեջփրկարարական ջոկատների հրշեջփրկարարները կանխել են կրակի տարածումը դեպի հարևան տներ, հետո մարել այն։ Այս պայն հրշեջները արդեն իրականացնում են հետախուզական աշխատանքներ, որպեսզի տեսնեն կհայտնաբերեն կրակի օջախներ, թե ոչ։ Բարեբախտաբար տուժած չկա, բայց ամեն դեպքում Երևանի շտապօգնության բժիշկների հերթապահ խումբն տեղում հերթապահություն իրականացնում։ Նախնական տեղեկություններով էլ տանիքով անցնող էլեկտրալարերի թույլ միացումն է եղել հրդեհի պատճառը։ Թե ինչն է եղել հրդեհի պատճառը, առայժմ հայտնի չէ։ Տեղում էին ոստիկանության բարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի 3-րդ գումարտակի 3-րդ վաշտի պարեկները, հանգամանքները պարզվում են։ Ինձ կանյակ հետաքրքիր չի, լեփողն հետաքրքիրել է զենքերը։ Լոռու մարզի Արջահովիտ գյուղում բնակիչները տունն այս վիճակում են հայտնաբերել մարտի 4-ին տանտիրոջ Արտավազդ Կարապետյանի ծննդյան արարողությունից վերադառնալուց հետո։ Տան դուռը կոտրված է եղել։ Դուռն էլ են կոտրել, թե մեջը խառնել։ Բացել։ Երախու կասն են ջարդե կոպեկները տարել։ Կասը հենա ջարդած մեջ կոպեկներն են տարել։ Այդ ժամացուցնել են, չէ՞ կոտրել։ Պրոստո մտածել են կարող է զամաչություն մեր պահպանացել, ջարդել։ Հենա, երախու կասը ջարդել, հենու մեջին կոպեկները տարել։ Բոլոր սենյակները տակնու վրա են արվել, նույնիսկ խոհանոցը, անասնագոմն ու բակում կայանված մեքենան։ Խոշոր չափի գումար են տարել, ոսկյա զարդեր, անգամ երեխայի դրամատուփն են կոտրել, կողացել ողջ պարունակությունը, բայց սա ամենը չէ, իրենց հետ տարել են նաև 4 հատ օրինական զենք։ Միջին զենքերս չկա, բարուդ, տետելա տարել, շեշմա, պատրոնները, հեսկայեսի կարաբնիս, պատրոններով հետը գնաց են։ Տան տարածքում տեսախցիկներ կան, բայց դրանք կոտրված են, իսկ կրիչները տարել են իրենց հետ։
Այսի կամերաներն է, բայց բաները տարել են, էլի։ Չպերը տարել են, որը կրիշները տարել են, էլի։ Որը որ որը ձայնագրում պետք չի են թողել են տարել են։ Ուզում եմ նաև խոսքս ուղղել հենց այստեղից ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանին եւ ՆԳՆ ոստիկանության պետ ՆԳ նախարարի տեղակալ Ամոց Ցուցուլյանին։ Դուք, ինչպես նաև նախկին նախարարներն ու ոստիկանապետերը միշտ ասել են, որ գյուղամիջյան գյուղերում պետք է պարեկները շրջեն։ Եթե պարեկները շրջեն, հաստատ գողերը կիմանան, որ այդ մարդիկ ֆռմ են ու չեն գա այդ գործը անեն, այս գործը անեն։ Իդեպ Արտավազդ Կարապետյանն աշխատում է Սպիտակի եւ Վանաձորի բժշկական կենտրոնների դիահերձարանում, իսկ հավաքվածները նշել են, որ այս դեպքը առաջինը չէ։ Սպիտակի տարածաշրջանում պարբերաբար են գողություններ տեղի ունենում, դրանց մեծ մասը մինչև այժմ այդպես էլ չի բացահայտվել։